Ողջույն բոլորին։ Միքայել Պողոսյանն է, Երևանի պետական համալսարանից ֆինանսական մաթեմատիկա 1 դասընթացի 8-րդ դասախոսությամբ։ Այսօր մենք կսկսենք դրամական հոսքերի վերլուծության եւ անույթների թեման։ Մասնավորապես կդիտարկենք երկու ստանդարտ տիպի անույթներ՝ պոստնումերանդո եւ պրենումերանդո անույթներ։ Բայց մինչ այդ հիշենք ինչ էինք անում անցած դասին։ Անցած դասին մենք դիտարկում էինք պարզ զեղչադրույքով կուտակումը, ապա ներմուծեցինք ներդրման ժամանակահատվածի հաշվման մի քանի եղանակներ եւ քննարկեցինք ինֆլացիայի եւ հարկերի ազդեցությունը տոկոսադրույքի վրա։ Այսօր մենք սկսում ենք դրամական հոսքերի վերլուծության եւ անույթների թեման։ Առաջին մասը կլինի նվիրված դրամական հոսքերին եւ դրանց ներկա եւ ապագա արժեքների հաշմանը։ Հիշենք ինչ ենք արել մինչ հիմա, իմի բերենք մեր անցածը, մեր ուսումնասիրածը, մինչ այժմ մենք քննարկում ենք մեկ ներդրման դեպքը։ Մասնավորապես ենթադրում ենք, որ ունեինք նախագիծ, որը նկարագրվում էր ԱՏ կուտակման ֆունկցիայով։ Ենթադրում ենք, որ ինչ-որ պահի ունենք նախագծում եղած գումարը, մասնավորապես գուցե դա տրված էր 0 պահին եւ այդ դեպքում ունենք մայր գումարը կամ մեկ այլ պահին էր տրված գումարը։ Եվ հաշվում ենք կամ ուսումնասիրում ենք, թե ժամանակի ընթացքում ինչպես է փոխվում մեր գումարը, ժամանակի տարբեր պահերին ինչքան կլինի մեր կուտակված գումարը այդ նախագծում։ Եթե գրաֆիկորեն ժամանակային առանցքի վրա պատկերացնենք, սա 0 կետն է, ինչ որ մի պահի, ենթադրենք T պահին ունենք մենք այս նախագծում K գումար եւ կարողանում ենք գտնել այս T պահի K գումարի արժեքը ապագա ինչ որ մի պահին, կամ օրինակ ներկա արժեքն են գտնում, բերում ենք 0 պահ կամ կարող են գտնել ինչ որ մի այլ պահի։ Այս ամենը մենք անում ենք մինչ այժմ։ Հիմա մենք ուսումնասիրում ենք ժամանակի արդեն տարբեր պահերին մուտք կամ ելք ունեցող ներդրումները։ Ենթադրում ենք, որ մեր նախագիծը կուտակում է տարեկան i բարձ տոկոսադրույքով, այսինքն կուտակման ֆունկցիան տրված է 1 պլյուս i t աստիճան տեսքով։ Ենթադրում ենք նաև, որ ժամանակի տարբեր պահերին արդեն նախագծում մուտք ելք են արվում որոշակի գումարներ, եւ այս բոլորը հայտնի են։ Մասնավորապես մենք ուսումնասիրելու ենք միայն ֆիքսված եւ հայտնի վճարումներով դրամական հոսքերը։ Կան ի տարբերություն դրանց կան նաեւ պայմանական դրամական հոսքեր, contingent cash flows, որոնք մոդելավորվում են պատահական մեծություններով։ Օրինակ, եթե այսպիսի դրամական հոսքի օրինակ ներկայացնեմ, կենսաթոշակն է, կենսաթոշակի վճարման պահերը, այսինքն քանի անգամ պիտի վճարվի կենսաթոշակը, դա պատահական մեծություն է, կախված է անհատից, անձից, եւ այդ տիպի դրամական հոսքեր մենք չենք դիտարկելու։ Այդ տիպի դրամական հոսքերի ուսումնասիրման համար պիտի օգտագործել հավանականությունների տեսության մեթոդները։ Մենք ուսումնասիրենք, մենք ենթադրենք, որ մենք գիտենք հաստատ, թե որ պահերին է վճարումներ կատարվելու, մուտքագրումներ, ելքագրումներ եւ ինչքան գումարներ են այդ պահերին մուտքագրվելու կամ ելքագրվելու։ Այդքանը ունենալով մեր խնդիրը, հիմնական խնդիրը կլինի ուսումնասիրել, թե ժամանակի տարբեր պահերին ինչքան է լինում նախագծում կուտակված գումարը։ Եվ մեկ անգամ եւս կրկնեմ ես եւ ֆիքսեմ, այսուհետ մասնավորապես այս բաժնում, եթե այլ բան չենք ֆիքսում, այլ բան չենք ասում, ապա ենթադրելու ենք, որ նախագիծը կուտակում է տարեկան i բարձ տոկոսադրույքով։ Բարի, ի՞նչ է դրամական հոսքը։ Ենթադրենք, թե ժամանակի ինչ-որ տեկա պահերին նախագիծ մուտք կամ ելք է արվում C կամ միավոր գումար, կան փոխվում է մեկից են։ Ընդ որում մենք ենթադրենք, որ եթե նախագիծ մուտք է արվել մոդուլ C կա գումար, ապա C կան դրական է, եւ եթե նախագծից ելք է արվել C կա գումար, C կան բացական է։ Այսինքն մեզ մոտ C կայերը կարող են լինել կամայական, դրական կամ բացական թվեր։ Ցեկա տեկա զույգերի բազմությունը կանվանենք դրամական հոսք, cash flow, եւ կնշանակենք հայերենով դրամական հոսք DH-ով, DH, DH-ի երևի CF, cash flow, ցեկա տեկա
կան փոխվում է 1-ից n։ Այսինքն դրամական հոսքը մենք գրելու ենք այս զույգերի որպես այս զույգերի բազմություն։ Ես օրինակներ շուտով կբերեմ։ Եվ բարձրության համար կընդհանրենք, որ այդ նախագիծ ելքագրումներ, մուտքագրումների պահերը շարված են աճման կարգով, որպեսզի հեշտ լինի ուսումնասիրելը։ Ուրեմն մենք այս բաժնում դիտարկելու ենք դրամական հոսքեր, այսինքն բազմություն CKTK տիպի զույգերի, որտեղ T-ն ժամանակի պահն է, երբ որ մուտք կամ ելք է արվում գումարը, իսկ C-ն այդ գումարի մեծությունն է, ընդ որում C-ն կարող է լինել դրական կամ բացական։ Գրաֆիկորեն մենք ներկայացնում ենք այդ ամենը այս տեսքով։ Ուրեմն սա ժամանակային առանցքն է մեզ մոտ, T1, T2, T3 եւ այլն, T-ն պահերին կատարվել են մուտքագրումներ կամ ելքագրումներ, իսկ T1 պահին արվող մուտքա կամ ելքագրումը C1 գումարն է եղել, C1 չափով է եղել, T2 պահին C2 չափով եւ այլն, T-ն պահին C-ն չափով։ Օրինակ, դիտարկենք այս դրամական հոսքը։ Այս դրամական հոսքի ինչ է նշանակում։ 0 պահին եղել է 100 միավորի մուտքագրում, 1 պահին եղել է 50 միավորի ելքագրում, քանի որ սա բացական թիվ է, 2 պահին եղել է այդ նույն նախագծում եղել է 200 միավորի մուտքագրում։ Եվ այս դրամական հոսքը իրականում կարելի է պատկերել երկու ձևով։ Առաջինը կարելի է գրել այսպես. 100 դրամական միավորի մուտքագրում, ապա 50 դրամական միավորի ելքագրում կամ մինուս 50-ի մուտքագրում, եթե տեսնում եք սլակները բոլոր ներքև են ուղված, եւ 2 պահին 200 միավորի մուտքագրում, կամ հաճախ նաեւ այսպես են ներկայացնում, 100 միավոր մուտքագրվել է 0 պահին, 50 միավոր ելքագրվել է, այստեղ նշանը հակառակ ուղղությամբ է, բայց արդեն մինուս նշանը չկա 50-ի դիմաց, եւ 2 պահին 200 միավոր մուտքագրվել է։ Ես հիմնականում կօգտագործեմ այս նշանակում, այսինքն սլակները միշտ ներքև ուղղված կլինեն, բայց եթե ձեզ հաճելի է, կարող եք դուք նաև սա օգտագործել։ Խնդիրներ, ենթադրենք, թե նախագծում 0 պահին ներդրել ենք 200 միավոր գումար, 1 պահին ավելացրել ենք 100 միավոր գումար, 3 պահին ելքագրել հանել ենք 100 միավոր գումար։ Ներկայացնենք այս ամենը որպես դրամական հոսք։ Ահա, նկարում եմ ժամանակային առանցքը, նկարում եմ 0 պահ, 0 պահին ներդրել ենք 200 միավոր գումար, ուրեմն մեր նախագիծ ներդրված է 200 միավոր գումար 0 պահին, 1 պահին ավելացրել ենք 150 միավոր, սա 1 պահն է, 150, եւ 3 պահին ելքագրել ենք 100 միավոր գումար, այսինքն այստեղ 3 պահն է, քանի որ ելքագրում ենք անում, ապա մինուս 100 միավոր է մուտքագրվել մեր նախագիծ։ Իսկ դրամական հոսքի տեսքով այս ներդրումները կարող ենք ներկայացնել հետևյալ կերպ. 0 պահին 200 միավոր, 200 միավոր 0 պահին, սկզբում դրամական միավորն են գրում, ապա պահը, որ պահին, որ կատարվել է այդ ներդրումը, 1 պահին 150 միավոր, այսինքն 151, եւ հաջորդ զույգը կլինի մինուս 100 եւ 3։ Ահա այս ամենի ներկայացումը որպես դրամական հոսք, գրաֆիկորեն եւ որպես զույգերի բազմություն։ Հաջորդ խնդիրը նկարագրել հետեւյալ դրամական հոսքը, նշելով թե որ պահերին ինչ մեծության գումարը մուտք կամ ելք արվում։ 1 պահին նախագիծ մուտքի արվել 200 միավոր գումար, 2 պահին նախագծից ելքագրվել է, հանվել է 100 միավոր գումար, եւ 5 պահին էլի մուտքագրվել է 250 միավոր գումար։ Ահա ինչ է նշանակում այս նշանակումը դրամական հոսքը ներկայացնել որպես զույգեր։ Իդեպ դրամական հոսքերը դիտարկելիս կարևոր է, թե ում տեսակետից ենք նայում։ Օրինակ, եթե ես ներդրում եմ անում իմ ավանդում, կուտակային ավանդում, սա կլինի
մեկ պահին ավելացրել եմ իմ ավանդում 200 միավոր գումար, երկու պահին ավանդից հանել եմ, հաշվից հանել եմ 100 միավոր գումար, 5 պահին ավելացրել եմ ևս 250 միավոր գումար, բայց սա կարող է նաև ներկայացնել, ենթադրենք, վճարումներ վարկի համար, վարկի մարման համար, օրինակ, մեկ պահին վճարել եմ 200 միավոր գումար, երկու պահին ստացել եմ 100 միավոր գումար, 5 պահին վճարել եմ 250 միավոր գումար։ Իհարկե, իմ տեսակետից ես վճարում ստանում, վճարում եմ, իսկ վարկատուի տեսակետից վարկատուն մեկ պահին 200 միավոր ստանում է, 100 միավոր տալիս է երկու պահին և 5 պահին 250 միավոր էլի ստանում է։ Կարևորը ֆիքսել, թե ում տեսակետից ենք նայում, ես միշտ դիտարկել եմ այսպես, մեկ պահին ներդրեցինք, երկու պահին հանեցինք այսքան գումար։ Ահա, հաջորդ խնդիրը, 2018 թվականի հունվարի 10-ին ներդրել ենք ավանդ 100 000 հայկական դրամի չափով, երկու տարով ավանդում, որը թույլ է տալիս գումար ավելացնել կամ նվազեցնել մինչև ավանդի վերջին ժամկետը։ Ես ֆիքսեմ, նախ մեզ մոտ միավորը թող լինի 1000 դրամը, այսինքն սա կարող եմ ես թարգմանել որպես 100 միավոր, մեկ միավորը 1000 դրամը թող լինի։ Ահա, մեկ միավոր 1000 դրամ, ժամանակային առանցքի վրա նկարեմ։ Հիշենք մենք, որ ժամանակային առանցքի միավորը հիմնականում մենք վերցնում ենք տարին, այս անգամ ևս տարին կվերցնեմ, ուրեմն տեն տարիներով հաշված, 0 պահը թող լինի մեր ավանդի ներդրման պահը, այսինքն 2018 թվականի հունվարի 10-ին ներդրեցինք 100 000, դա նույնն է, ինչ որ 100 միավոր գումար, երկու տարով, այսինքն մեզ պետք կլինի 1, 2, հիմա 2018 թվականի մայիսի 10-ին, ուրեմն հունվարի 10-ից մինչև մայիսի 10-ը անցել է 4 ամիս, որը տարիներով կլինի 4-ը բաժանած 12, որը նույնն է, այստեղ 1-ը գրեմ, 4-ը բաժանած 12, 1/3, ահա, 1/3 պահին։ Ինչը տեղի ունեցել 1/3 պահին, մայիսի 10-ին ավանդը համալրեցինք 50 000 դրամ, այսինքն 50 միավոր համալրեցի, 50 միավոր ավելացրեցի։ Ահա, ապա 2019 թվականի հունվարի 10-ին, 19 թվականի հունվարի 10-ը 1 տարի է տարբերվում 18 թվականի հունվարի 10-ից, այսինքն 1 պահին ավելացրեցինք ևս 200 000 դրամ, այսինքն 200 միավոր ևս մուտքագրեցինք մեր նախագիծ։ Եվ 2019 հուլիսի 10-ին, այսինքն 2019 թվականի հուլիսի 10-ին, որը նույնն է, ինչ 1.5 պահին, այսինքն 1.5 տարի հետո, ուղիղ 0 պահից սկսած, ներդրման սկզբից սկսած, 1.5 տարի հետո, այստեղ ավելացնում եմ 1.5 պահը, հուլիսի 10-ին հանեցինք 100 000 դրամ, այսինքն այստեղ ելքագրում եմ արել 100 միավոր, մինուս 100 միավոր, նկարագրել ավանդի դրամական հոսքը, ավանդի դրամական հոսքը գրաֆիկորեն արդեն պատկերված է, իսկ ավանդի դրամական հոսքը որպես զույգեր կներկայացվի հետևյալ կերպ, 100 միավոր 0 պահին, 50 միավոր 1/3 պահին, 200 միավոր 1 պահին և մինուս 100 միավոր 1.5 պահին։ Ահա, մեր ներդրումների ներդրման կամ դրամական հոսքը։ Հետագայում մենք կարողանանք հաշվել, օրինակ, եթե իմանանք, թե ավանդը ինչ տոկոսով է կուտակում, ինչ բարդ տոկոսով է կուտակում, ինչքան կլինի մեր կուտակած գումարը ավանդի վերջնաժամկետին։ Ահա, հիմա մենք դիտարկում, եթե մինչ այս ժամանակային առանցքի վրա նկարում ենք ինչ-որ պահին նախագծում, եկեք ցույց տամ տարբերությունը, ինչ ենք անում մինչ այս, ինչպես ենք նկարում և հիմա ինչ ենք անում։ Եթե մենք ունենք ինչ-որ մի պահ,
Եվ այս պահին ինչ որ գումար, այդ ինչ որ պահին նախագծում եղած գումարը, սա թող լինի այդ գումարը, նկարում ենք այս նույն գումարի, տե պահի կա գումարի, արժեքը ժամանակի մեկ այլ պահի, օրինակ ես ցույց էի տալիս, թե ինչքան կլինի այս նույն կայի արժեքը այս պահին, ինչ որ տե մեկ պահին ենթադրենք, ժամանակային առանցքի վրա, այս առանցքի վրա ցույց տված իմ գումարները, օրինակ այստեղ, որ ես գրեի կ անգամ 1+i, 1+i, t1 -t2 աշճան, ներողություն, t2 աշճան, այլ t աշճան, եթե իհարկե գտակում է ավանդը կամ նախագիծը i% տարեկան բար տոկոսադրույքով, ժամանակային առանցքի վերևում ես նկարում էի նույն գումարի, այս կա գումարի, արժեքը տարբեր պահերին, այսինքն այս գումարը տանում էի առաջ, հետ էի բերում, օրինակ հաշվում էի կա գումարի ներկա արժեքը եւ այլն։ Իսկ հիմա, մենք ունենք մի քանի ներդրումներ, ժամանակային առանցքի վրա պատկերված մեծությունները միևնույն ներդրման տարբեր պահերի արժեքներ չեն։ Այսինքն, եթե հիմա ես գրում եմ 0, 1, 2, այստեղ 100, այստեղ 1000, ենթադրենք, լավ, այստեղ 2000, սա չի նշանակում, որ այս 2000-ը այս 1000-ի կուտակած արժեքն է 2 պահին, սրանք անկախ իրարից առանձին ներդրումներ են միևնույն նախագծում։ Եվ այդ առումով կարևոր է, որ ես սլակներով եմ առանձնացնում, որ ցույց տամ սրանք անկախ ներդրումներ են մեր նախագծի մեջ։ Սլակներով նկարել է թույլ է տալիս չշփոթել այս երկու դեպքերը։ Բարի, հիմա դրամական հոսքերի գումարի կամ միավորման մասին խոսենք։ Ենթադրենք, ունենք երկու դրամական հոսքեր, դրամական հոսք առաջին, որը պեկա պահերին վճարում է ակա գումար, կան մեկից ալֆա է փոխվում, ինչ որ պեկա պահերին ակա գումարներ է վճարում, և երկրորդ դրամական հոսքը, որը քյուկա պահերին, որոնք կարող են համընկնել, կարող են չհամընկնել այս պեկա պահերի հետ, քյուկա պահերին վճարում է բեկա գումար, կան փոխվում է մեկից բ, նույնիսկ այս դրամական հոսքի երկարությունը, այսինքն քանի անգամ է վճարում սա, կարող է բացարձակ չհամընկնել, թե քանի անգամ է վճարում առաջին դրամական հոսքը։ Ունենք այս երկու դրամական հոսքերը, ուզում ենք սահմանել այս երկու դրամական հոսքերի գումար կամ միավորում ասվածը։ Դրա համար նախ ընդլայնում ենք այս դրամական հոսքերը զրոներով, այնպես անելով, որ վճարման պահերը նույնը լինեն։ Հիմա ես ֆորմալ նկարագրությունը կբերեմ, հետո երկրաչափորեն կտեսնենք, որ բավականին պարզ բան է։ Նախ գտնենք բոլոր վճարումների ժամանակի պահերը, այսինքն առաջին դրամական հոսքը վճարում էր պեկա պահերին, երկրորդը քյուկա պահերին, միավորում ենք պեկաերն ու քյուկաերը և ստանում ենք տեմ, ինչ որ հաջորդականություն, վերջավոր հաջորդականություն, n հատ, միավորելով այս երկու ժամանակի պահերը։ Եվ սահմանում ենք ամեն m-ի համար հետևյալը, եթե tm-ը, այս tm-ը այստեղ չկա, ապա համապատասխան a ալիքով m վերցնում եմ 0, այդ պահին համարում եմ, որ 0 գումար է վճարված, եթե tm-ը կա և համընկնում է page-ի հետ, ապա a ալիքովը համարում եմ հենց այդ գումարը, և նման կերպ վարվում եմ երկրորդ դրամական հոսքի հետ։ Եթե այս ժամանակի պահը չկա քյուկայերի մեջ, այսինքն այդ TM պահին, երկրորդ դրամական հոսքը գումար չի վճարում, գումարի ելք կամ մուտքագրում չկա, ապա ես այդտեղ գրում եմ 0, 0 մուտքագրում է եղել, ենթադրենք, իսկ եթե կա, օրինակ TM-ը ինչ-որ QG-ի հետ է համընկնում, ապա B ալիքովը վերցնում եմ BG-ի։ Սահմանումը գուցե մի քիչ խրթին ու բարդ է, բայց մեկնաբանությունը բավականին պարզ է։ Օրինակով ես ցույց տամ, երկու դրամական հոսքեր բերենք, սա առաջին դրամական հոսքն է, ենթադրենք, P1 պահին վճարում է 100 միավոր, P2 պահին -30 միավոր, P3 պահին 90, P4
60 սա երկրորդ դրամական հոսքն է, որը ինչ որ պահերի վճարում է, ինչ որ գումարներ, ընդ որում կարող եք տեսնել, որ Q1-ն ու P1-ը նույնն են, նույն պահին են վճարում, այստեղ P4-ն ու Q6-ն են նույնը, 6-րդ վճարումը երկրորդ դրամական հոսքի համընկնում է նույն պահին է կատարում, ոչ թե համընկնում է, նույն պահին է կատարում, ինչ որ 4-րդ վճարումը առաջին դրամական հոսքի։ Լավ։ Հիմա ես սա ուզում եմ բերել նույն ժամանակային պահերով վճարման։ Դրա համար ինչ եմ անում։ Միավորում եմ բոլոր հնարավոր ժամանակի պահերը։ Այստեղ P1 կար, գրեցի, P2 կամ Q2 կար, գրեցի, հաջորդ կետը գրեցի, գրեցի, բոլոր կետերը ժամանակի վճարման նկարում եմ եւ սրանք համարակալում եմ հերթով T1, T2, T3 եւ այլն։ Հիմա օրինակ սա պիտի այնպես անեմ, որ լինի վճարող բոլոր T1, T2, T3, T4, T5 եւ այլն պահերին։ Դրա համար ինչ եմ անում ես։ Ավելացնում եմ այստեղ 0-ներ։ Նախորդ տարբերակում սա վճարումներ չուներ, վճարում չուներ T3 պահին, T4 պահին։ Հիմա ես ավելացրեցի 0 միավոր է վճարում, 0 միավոր է վճարում։ 0 միավոր վճարը նշանակում է ոչինչ չվճարել։ Այսինքն լրացնելով 0-ներով ես այնպես արեցի, որ այս դրամական հոսքը ներկայացրեցի T1, T2, T3, T4 այս բոլոր պահերին վճարող որպես դրամական հոսք։ Եթե ուշադրություն դարձնեք, սա պարզապես համընկնում է նախորդ դրամական հոսքի հետ։ Սա նախորդ դրամական հոսքն է, սա նոր դրամական հոսքն է, պարզապես 0-ներով ավելացրած։ Նույնը ես անում եմ երկրորդ դրամական հոսքի հետ։ Այսինքն այնտեղ, որտեղ որ վճարում, այն պահերին, որտեղ որ վճարում չուներ, ես ավելացրեցի 0-ներ, այստեղ ավելացրեցի 0-ը վճարում, այստեղ 0 ու վերջ։ Այստեղ երկու պահին չուներ ինքը վճարում։ Բարի, ստացվեց, որ ես կարող եմ իմ դրամական հոսքերը ներկայացնել առանց որևէ բան փոխելու էականորեն, քանի որ 0 գումար վճարելը դա նույնն է, ինչ որ ոչինչ չվճարել եւ բաց թողնել պարզապես։ Պարզապես հարմարությունը որն է, որ ես բերեցի երկու դրամական հոսքերը այնպիսի դրամական հոսքերի, որ վճարումները լինեն նույն պահերին։ Եվ հիմա ես կարող եմ խոսել օրինակ դրամական հոսքերի գումարի մասին, միավորման մասին։ Հիմա ենթադրում ենք, որ երկու դրամական հոսքերն էլ վճարում են նույն պահերին, ժամանակի նույն պահերին։ Առաջին դրամական հոսքը վճարում է ԱԿՏԿ պահերին, կան 1-ից են, եւ երկրորդ դրամական հոսքը վճարում է ԲԿ միավոր նույն ՏԿ պահերին։ Այս երկու դրամական հոսքերի միավորում կամ գումար կանվանենք հետեւյալ դրամական հոսքը։ Դրամական հոսք առաջին, գումարած դրամական հոսք երկրորդ, այսպիսով կնշանակենք ՏԿ պահերին ԱԿ + ԲԿ միավոր վճարող դրամական հոսքը։ Պատկերացրեք, առաջին դրամական հոսքը ամուսնու աշխատավարձն է, ստանում է առաջին ամսին, երկրորդ ամսին, երրորդ ամսին եւ այլն 200 000 դրամ, 200 միավոր, երկրորդ դրամական հոսքը կնոջ աշխատավարձն է, ելի ամսվա մեջ ստանում է, ենթադրենք 300 000 դրամ, 1 պահին, 2 պահին, 3 պահին եւ այլն 300 000 դրամ։ Մենք հաշվում ենք երկուսով միասին ինչքան կստանան առաջին ամսվա վերջին, երկրորդ առաջին ամսվա մեջ, երկրորդ ամսվա վերջին, երրորդ ամսվա մեջ եւ այլն կստանա միասին բնականաբար 500 000 դրամ։ Եվ բացի սրանից, բացի դրամական հոսքերի գումար սահմանելուց, մենք կարող ենք սահմանել նաեւ դրամական հոսքի բազապատկում ինչ որ թվով։ Օրինակ լամդա անգամ դրամական հոսք 1 անվանելով կհասկանանք դրամական հոսք, որը նույն ՏԿ պահերին վճարում է արդեն լամդա անգամ ԱԿ միավոր գումար։ Եթե վերադառնանք ամուսնուն, եթե ամուսին ամսական ստանում է 200 000 դրամ, ապա երկու ամուսինը միասին կստանային 2 անգամ 200 000, 400 000 դրամ ամսական, իհարկե կատակեմ անում։ Օրինակ բերեմ, միավորենք հետևյալ դրամական հոսքերը։ Ենթադրենք առաջին դրամական հոսքը վճարում է P1, P2, P3, P4 պահերին այս չափով գումարներ, երկրորդը վճարում է Q1-ից մինչև Q7 պահերին այս չափով գումարներ, եւ ես ուզում եմ միավորել սրանք։ Ինչպես եմ միավորում, նախ նշում ենք բոլոր վճարումների ժամանակի պահերը,
Այսինքն միավորում եմ ժամանակի պահերը։ Միավորեցի եւ հետո համարակալեցի T1-ից մինչեւ T9-ը։ Այսինքն այս առանցքի վրա իրականում պիտի ավելացնեմ այս կետը եւ պիտի ավելացնեմ այս կետը, որ բացակայում են։ Մնացածը բոլորը կան։ Հարկային։ Ապա ինչ ենք անում, բերում ենք նույն պահերին վճարման, այսինքն ավելացնում եմ 0-ներով այն պահերին, որոնք չկային, համապատասխան տեղում, օրինակ սա չկար 0 գրեցի եւ մեկ էլ սա չկար, երկրորդ դրամական ոսկում սա 0-ով ավելացրեցի։ Եվ հիմա, քանի որ արդեն ներկայացրել եմ նույն պահերին վճարող դրամական հոսքերով, հերթականորեն համապատասխան դրամական միավորները գումարում եմ։ Դրամական հոսքերի միավորման համար սրան գումարած սա կլինի T1 պահին վճարում է 0 գումարած 100 միավոր, T2 պահին 50 գումարած մինուս 30, այս մի դրամական հոսքով 50 ստացել ենք, այս մեկով 30 վճարել ենք, ելքագրել ենք, գումարը կլինի 20 միավոր, այստեղ կլինի 10 միավոր եւ այլն։ Այսպիսով ես գումարեցի այս երկու դրամական հոսքերը, միավորեցի երկու դրամական հոսքերը։ Ինչու է կարևոր, որովհետև շուտով հաշվելու ենք, հիմա ուզում ենք հաշվել դրամական հոսքի ներկա կուտակված արժեքներ, այստեղ ժ-ն մոռացել եմ ներողություն, այս արժեքները սահմանելու համար կամ հաշվելու համար օգտագործելու ենք հետևյալ սկզբունքը. PV-ն դրամական հոսքի ներկա արժեքն է, ուրեմն դրամական հոսքերի գումարի ներկա արժեքը հավասար է առանձին դրամական հոսքերի ներկա արժեքների գումարին։ Եվ եթե դրամական հոսքը բազմապատկենք ինչ-որ թվով լամդայով և հաշվենք դրա ներկա արժեքը, ապա դա հավասար է լինելու լամդա անգամ այդ դրամական հոսքի ներկա արժեքին։ Այս երկու սկզբունքներից օգտվելով մենք կարող ենք հաշվել դրամական հոսքերի ներկա արժեքը, ունենալով յուրաքանչյուր ներդրման ներկա արժեքը, այսինքն բերելով խնդիրը մեր արդեն ուսումնասիրած ներկա արժեք հաշվելու խնդրին։ Ի դեպ, եթե ներկա արժեքը ես կարողացա հաշվեմ, ապա կարող եմ հաշվել նաև եւ ունեմ կուտակման ձևը, կուտակման մեթոդը, մասնավորապես մեր դեպքում իտոկոս բարտոկոսներով, ապա կամայական պահի կարող եմ գտնել ինչքան է կուտակված արժեքը։ Ներկա արժեքը ունենալով նաև կամայական պահին արժեքը կունենամ։ Հիմա ինչ ենք անում, դրամական հոսքը ես տրոհում եմ մեկական վճարումներով դրամական հոսքերի։ Երկրաչափորեն բավականին պարզ է։ Ենթադրենք ունենք այս դրամական հոսքը, ես ուզում եմ սրան ներկա արժեքը հաշվել, ես կարող եմ այս դրամական հոսքը տրոհել մեկական վճարումներով դրամական հոսքերի գումարի։ Մի դրամական հոսքը սա է, T1 պահին ընդամենը C1-ը վճարում եւ այլ վճարումներ չունի, ստացա 1 վճարումով դրամական հոսք։ Երկրորդ դրամական հոսքը T2 պահին C2-ը վճարում, այլ ոչինչ չի վճարում, էլի 1 անգամ վճարող դրամական հոսքը եւ այլն։ N-երորդ պահին TN պահին CN դրամական միավոր է վճարվում եւ այս դրամական հոսքը էլի 1 անգամ վճարող դրամական հոսք է։ Հիմա ես հեշտությամբ արդեն մեր իմացած գիտելիքներով կարող եմ հաշվել սրա ներկա արժեքը։ Պարզապես այս C1-ը պիտի բերել 0 պահ, բազը պատկելով new-ի ինչ որ աշճանով, new-ի T1 աշճանով։ C2-ը պիտի բերեմ 0 պահ, բազը պատկելով new-ի T2 աշճանով։ Եվ այլն, այստեղի TN պահի CN-ը կբերեմ 0 պահ, CN-ը բազը պատկելով new-ի TN աշճանով։ Այսինքն ամեն դրամական հոսքի համար ես շատ հեշտ կարող եմ գտնել 0 պահին արժեքները, այսինքն ներկա արժեքները կարող եմ բոլորի գտնել։ Այդ ներկա արժեքները միավորելով կստանամ այս դրամական հոսքի ներկա արժեքը։ Ինչն էլ ես ուզում եմ հաշվել, ուզում ենք հաշվել այս դրամական հոսքի ներկա արժեքը։ Հիմա դա գրելով անենք, T1 պահին տարեկան i բարձ տոկոս տոկոսադրույքով կուտակող նախագծում ներդրել ենք C1 գումար։ Ես նորից այն նախորդ գծագիրը գծեմ, միայն T1-ի համար, T1 պահին վճարում է C1 գումար։ Մենք ուզում ենք հաշվել ներկա արժեք այդ գումարի, այսինքն բերել 0 պահ, սա 0 պահն է, 0 պահին կլինի բնականաբար C1 անգամ new-ի T1 աշճան, որտեղ new-ն 1-ը բաժանած 1 պլյուս i-ն էր դիսկոնտի գործակիցը։
Տեմեկ պահին ցեմեկ գումար ներդնելը նույնն է, ինչ 0 պահին այսքան գումար ցեմեկ անգամ նյութի տեմեկ գումար ներդնել այս նախագծում։ Հիմա նույնը անում ենք T2 պահին C2 գումար վճարողի համար։ T2 պահին C2 գումար ունենալ կամ ներդնել նույնն է, ինչ որ 0 պահին ներդնել C2 անգամ նյութի արդեն T2 աշչան գումար։ Ուրեմն 0 պահին այս 2 գումարների գումար, այսինքն C1 նյութ T1 գումարը C2 նյութ T2 գումար ներդնելը համարժեք է T1 պահին C1 գումար եւ T2 պահին C2 գումար ներդնելու։ Այսպիսով այս դրամական հոսքի երկու էլեմենտանոց դրամական հոսքի ներկա արժեքը կլինի պարզապես սա։ Սա հենց այդ վերը նշված սկզբունքներ, որ տրոհում ենք դրամական հոսքը մի քանի դրամական հոսքերի գումարի յուրաքանչյուրի համար հաշվում ներկա արժեքը, ապա գումարում։ Սա առաջին կտորի սրա ներկա արժեքն էր, սա երկրորդի ներկա արժեքն էր եւ գումարեցինք իրար, ստացանք այս ամբողջի ներկա արժեքը։ Հիմա եթե նույն դատողությունները շարունակենք, կարող ենք գտնել մեր C-ka T-ka n անգամ վճարող դրամական հոսքի ներկա արժեքը։ Դա կլինի C1 անգամ նյութի T1 աշչան գումարած C2 անգամ նյութի T2 աշչան, գումարած եւ այլն C-n անգամ նյութի T-n աշչան, որը գումարի տեսքով կարող են գրել գումար կան 1-ից n C-ka անգամ նյութի T-ka աշչան։ Երկրաչափորեն ինչպես է լինում ժամանակային առանցքի վրա, ես այստեղ նկարեմ 0 պահ T1 պահ վճարում C1 չափով, T2 պահ վճարում մուտքագրում C2 չափով եւ այլն, եւ Tn պահ Cn չափով մուտքագրում։ Հիմա մենք պիտի գտնենք այս ամբողջ դրամական հոսքի, ես միասին եմ նշում բոլորը, ներկա արժեքը, այսինքն դրամական հոսքը բերենք այստեղ։ Ինչպես ենք անում, հերթով առանձին առանձին, նախ C1-ն եմ ես բերում 0 պահ, եթե C1-ը բերեմ 0 պահ, T1 պահի C1-ը 0 պահին կլինի C1 անգամ նյութի T1 աշչան։ Եթե հիմա C2-ը ես բերեմ առանձին 0 պահ, T2 պահին է C2-ը վճարում, ուրեմն պիտի գումարեմ, եթե ես այս երկուսն եմ ուզում անեմ, հաշվում պիտի գումարեմ C2-ը բերելով առանձին, կստանանք C2 անգամ նյութի T2 աշչան։ Գումարած եւ այլն, հիմա ավելացնում եմ նաեւ, եթե Cn-ը բերեմ 0 պահ, եթե Cn-ը վճարվում է Tn պահին, ապա համարժեք է, որ 0 պահին վճարվի գումարած Cn անգամ նյութի Tn աշչան։ Եվ այս ամբողջը հենց կլինի մեր դրամական հոսքի ներկա արժեքը։ Մեր դրամական հոսքի ներկա արժեքը։ Մեկնաբանություն, ինչպես կարելի է դրամական հոսքի ներկա արժեքը մեկնաբանել։ Հետևյալ կերպ կարող ենք մեկնաբանել։ Եթե նախագծում T1 պահին C1 գումար, T2 պահին C2 գումար եւ այլն, Tn պահին Cn գումար մուտքագրենք, դա նույնն է, ինչ նախագծում 0 պահին պարզապես ներդնել այս ներկա արժեք, դրամական հոսքի ներկա արժեքի չափով գումար։ Երկրաչափորեն գրաֆիկորեն հետեւյալը կլինի։ Այս երկու դրամական հոսքերը նույնն են։ Իհարկե խոսքը գնում է նույն նախագծի մասին, ունենք նույն նախագիծը, նույն իտոկոսներով կուտակում է ներդնել այս դրամական հոսքը, այսինքն տարբեր պահերին տարբեր գումարներ, T1 պահին C1 գումար, T2 պահին C2 գումար եւ այլն, Tn պահին Cn գումար դնել այդ նախագծում, նույնն է, ինչ որ միանգամից, մեկ անգամ 0 պահին այս PVCF, այսինքն դրամական հոսքի ներկա արժեքի չափով ներդրում անել։ Մեկ այլ մեկնաբանությունն էլ հետեւյալն է, եթե նախագծում 0 պահին ներդնենք այդ գումարը, ներկա արժեքի չափով գումար, ապա T1 պահին կարող ենք ունենալ C1 դրամական միավորի հոսք, T2 պահին C2 դրամական միավորի հոսք եւ այլն, Tn պահին Cn։ Եվ արդյունքում նախագծում մեր գումարը կսպառվի 0-յանը։ Եվ խնդիրներ։ Ինչքան գումար է պետք դնել 0 պահին տարեկան 9% սադրույքով կուտակող ավանդում 1 տարի հետո 100 միավոր եւ դրանից եւս 1 տարի հետո 300 միավոր գումար հանել կարողանալու համար։ Եվ արդյունքում գումարը 0-յան է, այլևս գումար չունենանք ավանդում։ Նկարեմ,
Ուրեմն նկարում եմ ժամանակային առանցքը, մեզ մոտ ավանդը կուտակում է 9% բարդ տոկոսադրույքով, ուրեմն 0.09 բարդ. 0 պահին մենք ինչ-որ գումար պիտի ներդնենք, որ 1 տարի հետո 100 միավոր հանենք, 1 տարի հետո ուզում եմ ունենալ 100 միավոր, և դրանից 1 տարի էլ հետո, այսինքն 2 պահին էլ, ուզում եմ ունենալ 300 միավոր. 300 միավոր. Ահա. Խնդիրը հետևյալն է. Ինչքան մենք ներդնենք այս 0 պահին, ինչ որ գումար պիտի ներդնենք 0 պահին, որ համարժեք լինի այս դրամական հոսքին. Բավականին հեշտ է լուծվում, ես պիտի գտնեմ պարզապես այս դրամական հոսքի ներկա արժեքը 0 պահին. Ներկա արժեքը 0 պահին ներդնելը նույնն է, ինչ որ այդ դրամական հոսքով ներդնելը. Իսկ դրամական հոսքի ներկա արժեքը բավականին հեշտ է հաշվել. Այս 100-ը 1 պահին է վճարվում, ուրեմն 0 պահին սրա ներկա արժեքը կլինի 100 անգամ նյուի 1 աշճան, քանի որ 1 պահին է վճարվում, գումարած այս 300-ի ներկա արժեքը կլինի 300 անգամ նյուի 2 աշճան, քանի որ 2 պահին է վճարվում. Այսինքն կստանանք 100 հիշելով նյուն ինչներ, նյուն 1-ը բաժանած 1 պլուս ին է, 100-ը բաժանած 1 պլուս ի, գումարած 300 բաժանած 1 պլուս ի քառակուսի. Պարզապես պետք է ին տեղադրել և հաշվել այս արժեքը. Հիմա, ունենալով դրամական հոսքի ներկա արժեքը, սա 0 պահն է, ինչ որ T1 պահին ունենք C1 միավոր, T2 պահին C2 միավոր, մուտքագրում և այլն, ներողություն, TN պահին էլ CN միավոր, ես ուզում եմ հաշվել հիմա այս դրամական հոսքի կուտակած արժեքը կամայական պահին, օրինակ այս պահին ինչքան կլինի կուտակած արժեքը, կամ ինչքան կլինի ժամկետի ավարտին այս պահին, կամ ինչքան կլինի ժամկետի ավարտից հետո այսինչ պահին. Դրա համար ես կարող եմ 2 ձևով անել, նախ մենք գիտենք ինչպես հաշվել, արդեն գիտենք ինչպես հաշվել ներկա արժեքը, այսինքն 0 պահին արժեքը. Կհաշվեմ այդ ներկա արժեքը մեր դրամական հոսքի, ապա այդ արժեքը, այս ստացված թիվը կտեղափոխեմ իմ ուզած տեպահ. Իսկ տեղափոխել ժամանակային արժեքը գտնել նշանակում է այս դեպքում բազը պատկել 1 պլյուս ի, եթե սա տ պահն է, ապա պիտի բազը պատկել 1 պլյուս ի տ աշճանով. Այսինքն 2 քայլով եմ անում, նախ գտնում եմ 0 պահին արժեքը, ապա այդ արժեքը 0 պահին ներկա արժեքը, և այդ ստացված արժեքը բազը պատկում 1 պլյուս ի տ աշճանով, այսինքն ստացված արժեքը բերում տ պահ, կամ եթե պետք է բերում ենք այս պահ, եթե պետք, համապատասխան աշճանով բազը պատկելով. Սա եղանակներից մեկն է, իսկ մյուս եղանակն էլ կարելի է դրամական արժեքի կամայական դրամական հոսքի արժեք հաշվել կամայական տ պահի, բաղադրիչները պարզապես բոլորը բերելով տ պահ և ստացված արժեքները գումարելով. Ինչ նկատի ունեմ, ես էլի երկրաչափորեն փորձեմ բացատրել, օրինակով կարող եմ գրել 0, 1, 2, 3, 4 ենթադրենք, այստեղ ունեմ ինչ-որ C1 միավոր, այստեղ C2 միավոր, C3 միավոր, C4 միավոր, ենթադրենք. Հիմա ուզում ենք հաշվել այս դրամական հոսքի արժեքը, ենթադրենք 5 պահին, ինչքան կլինի մեր կուտակած արժեքը, ես ներդրում եմ անում, ներդրում մուտքագրումներ կամ ելքագրումներ եմ անում իմ ավանդային հաշվի, և ուզում եմ գտնեմ, թե 5 պահին ինչքան կլինի կուտակած գումարես. Դրա համար ես կարող էի, ինչպես ասեցի, սա բերել 0 պահ, ներկա արժեքը հաշվել, ապա տեղափոխել 5 պահ, բայց կարող ենք այսպես անել, այս C1-ի առանձին էլեմենտները դրամական հոսքին նայենք, C1-ը բերեմ 5 պահ, C1-ը 5 պահ բերելու համար ես պիտի բազը պատկեմ 1 պլյուս ի,
Այստեղ պիտի գրեմ, թե քանի տարի է անցել այս երկու պահերի միջև, եւ պարզ է, որ անցել է 4 տարի։ 1 + i 4 աշչան։ Այսինքն C1 առանձին բերեցի 5 պահ։ Հիմա C2-ն եմ բերում 5 պահ։ Դա կլինի C2 անգամ 1 + i, քանի որ անցել է այս C2-ը վճարում է 2 պահին եւ 2-ից 5 3 տարի անցել, պիտի բազը պատկեմ 1 + i 3 աշչան։ Գումարած հիմա C3-ը բերեմ 5 պահ, դա նշանակում է C3-ը պիտի բազը պատկեմ 1 + i 1 աշչանով, չէ, 2 աշչանով ներողություն, քանի որ 2 տարի անցել, եւ ի վերջո C4-ը բերեմ 5 պահ, այսինքն 4 պահի C4 գումարը բերենք 5 պահ, որը կլինի C4 անգամ 1 + i պարզապես, քանի որ 1 տարի կա մինչև 5 պահը C4-ի վճարումից։ Այսպիսով սա կլինի մեր այս դրամական հոսքի, երևի սա էլ պիտի նկարեի, որ բերվում է այստեղ, մեր կլինի այս դրամական հոսքի բերված արժեքը 5 պահին, կուտակած արժեքը 5 պահին։ Բարի, քննիներ, դիցուկ դրամական, դիցուկ նախագիծը կուտակում է տարեկան 7% բարդ տոկոսադրույքով։ 3 պահին ինչ գումար ներդնենք, որ ներդրումը համարժեք լինի այս դրամական հոսքով ներդրելու։ Խնդիրը հետևյալն է, նախ նկարելով դրամական հոսքը նկարեմ, 0 պահ, in 7% բարդ, 0,07 բարդ, b, վճարումները 0 պահին 10 միավոր, 1 պահին 1 միավոր, 1 պահին 1 միավոր, 2 պահին մինուս 5 միավոր, մինուս 5 միավոր, 3 պահին 3 միավոր, և 5 պահին 12 միավոր։ Սա մեր դրամական հոսքն է։ 3 պահին, այս 3 պահին ինչ գումար ներդնենք, որ դա համարժեք լինի այս դրամական հոսքով ներդնելուն։ Դա նույնն է, այս խնդրի ձևակերպումը նույնն է, ինչ որ հարցներ, ինչքան է այս դրամական հոսքի բերված արժեքը 3 պահ։ Խնդիրը հեշտելուց էլ առաջին երկու մեթոդով կարող ենք անել։ Առաջինը հաշվենք ներկա արժեքը, ապա այդ թիվը բազը պատկենք 1 + i 3 աշչանով եւ կստացվի այստեղ արժեքը, կամ երկրորդը մի անգամից այս դրամական հոսքի բաղադրիչները բերենք 3 պահ։ Ես հիմա այդպես անեմ, ուրեմն հաշվում եմ future value, այսինքն 3 պահին արժեքը մեր դրամական հոսքի 3 պահին արժեքը։ Սա կլինի հետևյալը։ Նախ այս 10-ը պիտի բերեմ 3 պահ։ Կլինի 10 անգամ 1 + i, 10-ը կուտակելու է 3 տարի, նշանակում է կբազը պատկվում 1 + i 3 աշչանով։ Գումարած 1-ը բազը պատկվելու է 1 անգամ 1 + i 2 աշչան, քանի որ այս 1 միավորը պիտի կուտակի մինչև 3 պահը, պիտի կուտակի 2 տարի։ Հետո մինուս 5 անգամ 2-ից 3 1 տարի է, այսինքն մինուս 5 անգամ 1 + i 1 աշճան, պլյուս 3 պահին եղած գումարը 3 է, սա չի կուտակում, քանի որ հենց այդ պահին ենք հաշվում, այսինքն գումարած 3 պարզապես, և գումարած հիշենք, որ հետո էլ ինչ-որ կուտակում կա, այսինքն դրամական միավոր կա, 5 պահին կա նաև 12, ուրեմն 12-ը պիտի բերեմ 3 պահ, նշանակում է 12-ը պիտի բազը պատկեմ new-ի, կամ 1-ը բաժանած 1 + i-ի, որ նույնն է, քանի որ 2 տարի է այստեղ 3-ի և 5-ի միջև ժամանակը, ժամանակահատվածը, ուրեմն պիտի բազը պատկեմ new-ի 40-ով, այսինքն պիտի այս 5 պահի 12-ը դիսկոնտավորեմ 2 տարով։ Եվ վերջ, պիտի օգտագործել in եւ new-ն հավասար է 1-ը բաժանած 1 + i բանաձևը։ Եվ կարող ենք հաշվել այս դրամական հոսքի արժեքը 3 կետում։
Հաջորդ խնդիրը. Պարտատոմսը վճարում է հետևյալ դրամական հոսքով. Մեկ պահին 100 միավոր, երկու պահին 100 միավոր, երեք պահին այդ 100 միավորը գումարած նաև 1000 միավոր, 1100 միավոր. Մենք պարտատոմսերի մասին անցնելու ենք ֆինանսական մաթեմատիկայի երկրորդ մասում, բավականաչափ երկար խոսելու ենք պարտատոմսերի մասին, կարևոր ֆինանսական փաստաթղթեր են, արժեթղթեր են. Այս 100-ը կոչվում է 3 անգամ 100 է վճարում եւ 1000 միավոր, 100-ը կոչվում է կուպոններ, մենք հետո կհաշվենք պարտատոմսի ներկա արժեքը, կուտակած պարտատոմսի գինը, ներկա արժեքը, բայց հիմա առանց մանրամասնելու թե ինչ է պարտատոմսը, մեզ համար պատկերացնենք, որ տրված է այս դրամական հոսքը եւ պահանջում է գտնել պարտատոմսի ներկա արժեքը, պարտատոմսի գինը, եթե գումարի կուտակումը կատարվում է 5% բարդ տոկոսադրույքով։ Ինչ ունենք, ժամանակային առանցքն եմ նկարում, մեր նախագիծը կուտակում է 5% բարդ տոկոսադրույքով, տարեկան 5% բարդ տոկոսադրույքով, վճարումները, սա 0 պահն է, 1 պահին 100 միավոր, 2 պահին կրկին 100 միավոր եւ 3 պահին 1100 միավոր, 1100 միավոր։ Գտնել պարտատոմսի ներկա արժեքը, այսինքն գտնել այս դրամական հոսքի ներկա արժեքը, բավականին հեշտ է, այս դրամական հոսքի ներկա արժեքը հավասար է 100 անգամ, այս 100-ը պիտի բերեմ 0 պահ, դա նշանակում է պիտի բազմապատկեմ նյուի 1 աստիճանով, քանի որ 1 տարի դիսկոնտավորեցի, գումարած 100 անգամ, քանի որ 2 պահի 100-ն է, պիտի բերեմ 0 պահ, նյուի 40-ով պիտի բազմապատկեմ, գումարած եւ գումարած 1100 անգամ, 3 տարով եմ դիսկոնտավորում նյուի 3 աստիճան։ Պիտի հաշվենք այս գումարը, եթե նյուն հավասար է 1-ը բաժանած 1 պլյուս i։ Բոլոր տվյալները ունենք, կարող ենք տեղադրել եւ հաշվել ներկա արժեքը պարտատոմսի գինը 0 պահին։ Հիմա ավանդի մասին, ուրեմն ավանդը կուտակում է տարեկան 7% բարձ տոկոսադրույքով եւ թույլ է տալիս ընթացքում գումարը նվազեցնել կամ ավելացնել։ 0 պահին, եկեք մի անգամից գուցե ձևակերպման հետ գրաֆիկորեն նկարեմ դրամական հոսքը, ուրեմն 7% բարձ տոկոսադրույքով, բարձ 0.7 բարձ, ըհը 0 պահին ավանդ եմ ներդրել 1000 միավոր գումար, ներդրեցինք 1000 միավոր, 3 տարով 0, 1, 2, 3, 1 տարի հետո ավանդային հաշվին ավելացնում եմ 2000 միավոր, մուտքագրեցի 2000 միավոր, դրանից կես տարի հետո, այսինքն 1.5 պահին, ելքագրեցինք 1000 միավոր, մինուս 1000, կամ կարող է սլակը թարս գրել և գրել 1000 միավոր, ապա ավանդի ներդրման պահից 2 տարի հետո, ներդրման պահը 0-ն էր, 2 տարի հետո կրնի 2 պահին, կրկին մուտքագրում եմ 500 միավոր գումար, այստեղ 500-ը էլ ավելացրեցի ավանդին, ինչքան կլինի ավանդի կուտակած գումարը ավանդի մարման օրը, պիտի հաշվել այս պահին կուտակված գումարը, այսինքն 3 պահին, քանի որ ավանդը դրել էի ես 3 տարով ենք դրել, ապա պիտի հաշվենք այս դրամական հոսքի կուտակած արժեքը 3 պահին, եկեք հաշվենք, ուրեմն բոլոր բաղադրիչները մեր դրամական հոսքի ես պիտի բերեմ 3 պահ,
Գրեմ future value f-ի մեր դրամական հոսքի 3 պահին կլինի հետևյալը. 1000-ը պիտի բազը պատկեմ, 1000 միավորը, 0 պահի 1000 միավորը ես պիտի բերեմ 3 պահ, դա նշանակում է 3 տարով պիտի կուտակի 1 plus i 3 աշճան, քանի որ բարտոկոստերով է կուտակումը կատարում, գումարած 2000 միավորը 1 պահի պիտի բերեմ 3 պահ, դա նշանակում է այդ 2000-ը պիտի կուտակի 2 տարի, հանած, քանի որ ելքագրում եմ արել, այս 1000 միավորը պիտի կուտակի, այսպես ասած, պիտի կուտակեր, բայց հանել եմ դրա համար, այս պահին գումարից պիտի հանեմ սրա կուտակած գումարը, 1000 անգամ 1 plus i 1.5 տարի է այս միջակայքը, ժամանակահատվածը, ուրեմն 1.5 աշճան, և այս 500 միավորը 2 պահի պիտի 1 տարի կուտակի, այսինքն 500 անգամ 1 plus i, և վերջ, տեղադրելով i արժեքը կարող ենք գտնել, թե ինչքան կլինի ավանդում կուտակված ես գումարը, կուտակած ես գումարը. Հիմա մի հիշեցում երկրաչափական պրոգրեսիայի մասին, ինչու է սա կարևոր, քանի որ հաջորդ շարադրանքը լինելու է անուիտետների մասին, այդտեղ բավականաչափ օգտագործելու ենք երկրաչափական պրոգրեսիայի գումարի հաշման բանաձևերը, արագ կարճ հիշեցում երկրաչափական պրոգրեսիաների մասին, Q քանորդով և B առաջին անդամով երկրաչափական պրոգրեսիա կոչվում է հետևյալ հաջորդականությունը, B1-ը B, B2-ը առաջին անդամը, ուրեմն B, երկրորդ անդամը բազը պատկում ենք առաջին անդամը Q-ով, երրորդ անդամը նախորդը բազը պատկում ենք Q-ով, այսինքն B անգամ Q կառակուսի եւ այլն, եւ սա երկրաչափական պրոգրեսիայի ընդհանուր անդամի բանաձևն է, B անգամ Q-ի n-1, n-ը փոխվում է 1-ից մինչև անվերջ, B-ն եւ Q-ն ոչ զրոական թվեր են. Երկրաչափական պրոգրեսիայի առաջին n անդամների գումարը, այսինքն նշանակենք այս n-ով, ենթադրենք b1 գումարած b2 գումարած bn, այս առաջին n անդամների գումարը կլինի հավասար b1 անգամ 1-ից հանած qn բաժանած 1 minus q-ի, ես ինչպես եմ սա հիշում, ամենահեշտ հիշելու ձևը երևի սա է, եթե օգտագործում եք 1 plus q գումարած q կառակուսի գումարած եւ այլն, գումարած q-ի n minus 1, ապա սա հեշտ է տեսնել, որ հավասար է 1-ից հանած q-ի n աշճան բաժանած 1-ից հանած q, ինչպես սա ստուգել, կարող եք այս ձախմասը բազապատկել 1 minus q-ով, փակագծերը բացել, կրճատումներ կլինեն եւ կմնան առաջին եւ վերջին անդամները, որոնք կլինեն 1-ը եւ q-ի n աշճանը, 1-ից հանած q-ի n, պարզապես փորձեք բազապատկել եւ ստանալ, հիշելով սա, հիմա եթե բոլոր անդամները B-ով բազը պատկեմ, B1-ով բազը պատկեմ, պարզապես կլինի B1 անգամ այսքանը. Սա առաջին N անդամների գումարի բանաձևն էր, և մեկ կարևոր փաստ ևս, եթե Q-ն քանորդը մոդուլով փոքրեմ 1-ից, ապա անվանում ենք անվերջ նվազողի երկրաչափական պրոգրեսիա, ի դեպ, եթե Q-ն բացական է, այդքան էլ նվազող չի լինում, քանի որ նշանափոխ է լինում, և այդ պրոգրեսիայի բոլոր, այսինքն անվերջատ անդամների գումարը կլինի հետևյալը, առաջին անդամը բաժանած 1-ից հանած q-ի, 1-ից հանած քանորդին, այսինքն եթե գումարում ենք բոլոր անդամները 1-ից մինչև անվերջ, կստացվի առաջին անդամը բաժանած 1-ից հանած q, այսքանը, հիմա խոսենք պարբերավճարների անուիտետների մասին.